մոտենում է ու սկսում է Շատ քանի որ քննարկվեց վերջին շրջանում, ձեր երկու որդիները ինչու բանակում չէին ծառայել ի վերջո։ Առողջական խնդիրների պատճառով։ Երկուսն էլ առողջական խնդիրներ ունեն։ Ո՞ր թվականին են ազատվել։ Ծառայության ու չեն տարել։ Ո՞ր նախարարի օրոք են դիմում գրել։ Չեմ հիշի։ Դա ուզում եմ ասեմ նոր իշխանության օրոք, այո։ Ոչ, ոչ։ Այս իշխանության օրոք են ազատվել։ Ասում եմ ոչ։ Հա, ոչ։ Դժվար եք ասում։ Ասում նոր իշխանության օրոք ա եղել։ Ասում եմ ոչ։ Հա, նախկինների օրոք։ Ձեզ որը ձեռա տալի եք ուզում շեշտադրում։ Հարցնում եմ, պարոն Ղալումյան, մի բարկացիք, ես հասկանում եմ, որ ցավոտ թեմա է այս թեման։ Ընդհանրապես, իհարկե ցավոտ, որ առողջության պատճառով մարդ բանակից ազատվում է, ցավոտ չի։ Ձեր լծակները գործի չեք դրել։ Ես այն ժամանակ լծակ չեմ ունեցել։ Ոչ մի լծակ այն ժամանակ չեք։ Իհարկե ոչ։ Փող էլ չեք տվել։ Ոչ։ Ես չէի էլ կարող։ Արդար ձևով ազատվել են։ Կարաք հետաքրքրվեք։ Դե հեգնանքով էլ մի խոսա իմ հետ։ Հեգնանք չի, դուք իշխանության մաս եք եւ նորմալ է, որ ձեզ հարցնեն, ինչու են ձեր որդիները բանակից Շատ նորմալ է, որ չեք հասկանում, այդ աննորմալ։ Ո՞վ ասես չեմ հասկանում։ Ես շատ ավելին եմ հասկանում, քան դուք կարող եք պատկերացնել։ Ու եթե ես հարց եմ տալիս, դա տալիս եմ, որ մեզ դիտողները լսեն ձեր պատասխանը։ Ձեզ հնարավորություն եմ տալիս խոսելու, ասելու։ Ես 3 անգամ ասեցի, ոչ, դուք էլի կրկնում եք իշխանական լծակներ։ Ես էլ ասում եմ իշխանական լծակ, ես այդ ժամանակ չեմ ունեցել։ Հասկանալի չի։ Հա, հասկանալի է։ Իսկ հասկանալի է, որ գրել են մի քանի անգամ կրկնակի, եռակի հետազոտություն անցել, բժշկական։ Էլի չեն գնացել։ Ձեր սանիկներ ասում, ձեր սանիկներ ասում ականջի մենինգիտով, բանով ձև են բռնում, որ առողջական խնդիրներ ունեն, ալերգիաներով, ականջի մենինգիտով ազատվում են բանակից։ Ձև բռնելու համար շատ ճիշտ է ասել։ Հիմա դրա համար ճշտում ենք, մեկը ձեր որդիներն են, ուզում ենք հասկանալ։ Ես էլ ասեցի, հասկացաք իմ։ Ականջի մենինգիտով են ազատվել։ Ոչ, կարող հետաքրքրվեք։ Եւ ազատվել են։ Մի հեգնելի հեգնում եք։ Ասում եմ խնդիրներ ունեն, թե ազատվել։ Դե ես էլ ասում եմ ունեն էլի, որ ազատվել են։ Հա, ընդունեցինք 20 թվականին էլ կամավոր գրվել է, որ գնա Արցախ պատերազմին։ Չեն տարել։ Էլի այդ նույն խնդիրն է խանգարել։ Չէ, գնացել է զորավարժության, հետո պատերազմը դադարել է։ Հա։ Իջևանից էլ ուշացած է գնացել։ Ուշացած չի գնացել։ Ասում եմ գնացել է զորավարժության, պատերազմը դադարել է։